Գործողությունները սկսել են 2002 թվականից կրթական համալիրը կազմակերպում է եւ իրականացնում պետական կրթական չափորոշներին համապատասխան հիմնական ընդհանուր միջի ռազմաերեսական կրթությունների ծրագրեր իրականացում է սովորողների ռազմաերեսական դասերակցությունը կթանում նրանց հայրենասիրության ձևավորմանը ու նախապատրաստում ինքնուրույն կյանքին աշխատանքին եւ հայրենիքին ծառայելու Հատուկության բրիգադի յուրահատուկ է հետախուզության ուղղվածության ձեռնամարտը։ Այն բնութագրվում է առավելագույնս արագ եւ անաղմուկ հակառակորդի վնասազերծելով կամ գերեվարելով։ Հատուկ նշանակության բրիգադի զինծառայողները բացի հարուստ գիտելիքներից ունեն նաեւ բարձր կամային հատկանիշներ մեծ աշխատասիրություն մշտապես մարզվելու համար։ Վերդամարտում հզոր զենք է հանդիսանում ցակրագորային բահը, այն կարող է կիրառվել որպես դաշնի եւ որպես ստացի։ Եթե կարելի է կամ հնարավոր չէ կրակել, զին ավտոմատիկ փողին ամրացնելով մերձամարտում կարող է լինել հզոր զենք։ Հակառակորդի խոցելու նպատակով հետախուզները հիմնականում օգտագործում են սվինը, ցակրավորային վահա կացինը։ Եվ ցանկացած սուր գործի ճիշտ դետելու դեպքում կարող է կատարել զենքի դեր։ Մարզադաշտում ցուցադրվում է զենքով մարտապատ, երրորդ և չորրորդ հատուկ նշանակության ջոկատերի զինծառայողների կողմից։ Խմբում հանդես են գալիս միջազգային մրցասպարեզներում ես լավը դրսևորած բարձր մարզական որակավորում ունեցող մարզի։ Կարողա ցանկացած եղանակի, օրվա ցանկացած ժամի, նպատակ ունենալով ձեռբերել տեղեկություններ հակառակորդի առաջիկա գործողությունների տեղանքի մասին։ Հետախուզությանը ներկայացվող հիմնական պահանջներն են նպատակահողվածությունը, անմեջությունը, ազդիվությունը, օպերատիվությունը, նախնիությունը, հավաստիությունը, հակառակորդի օբյեկտների կոորդինատների ճշգրիտ որոշումը։ Հետախուզության հիմնական եղանակներն են դիտարկումը, գաղտնալսումը, որոնումը, հանկարծակի հարձակումը, գերիների հարձակումը, մարդով հետախուզությունը։ Ձերուսադրությունն է մրաբերում շարաֆրակ, որտեղ սև գոտի առաջի դար կապիտան Գրիշա Մարտունյանը և սև գոտի երկրորդ դար ենթասպան Ռուզիկ Մարտերյանը ձեզ կցուցադրեն կատա, որը թարգմանաբար նշանակում է մարտապատ։ Կատա բառը ճապոներեն է, որը կիրառվում է կարատե մարտավեստում։ Չինական մարտավեստման կոչվում է տաո։ Կատա կարելի է անվանել մարտապատ, որի հյուսան մեկ կամ մի քանի ենթադրյալ հակառակորդների դեմ մերձամարտում մտողի փորձալշական պայքարն է։ Դեր շարժումները ենթադրել հակառակորդի դեմ է, բայց երկար ժամանակ ճիշտ մարզվելու արդյունքում մարդը մոտ առաջանում է արդյունավետ հնարքներ, հմտություններ, մանրամարտում նշանակություն։ Խաչատրյան, Կարատե Շոտոքան, Հայաստանի միջև 70 կիլոգրամ մրցակարգում 2007 թվականին գրավել է առաջին տեղը։ Կրտսեր Սերժան Սուրեն Մարտարյան, Պաուլ Ֆիլդինգի Հայաստանի բարձրաձայն չեմպիոն,
Сержант Арчуков чемпион. Кырцер сержант Азарян Армен. Зернамарт спорти варпен. Шарпен Закарян Артур. Азат Локем Шамар. 2016 թվականին Հայաստանի բացառիկ չեմպիոն. Կրտսեր Սերժան Լուսյան Սմբատ. Մարտ առանց գանների միջազգային մրցաշարի հաղթող. Զերնամարտու Եվրոպայի գավաթակղի մրցանակակի։ Շարքային տարապետարկով թեփանու մարզաձևի Արցախի եւ Հայաստանի չեմպիոն։ Շարքային հայ բրդճան։ Մարտունին կայացած Զերնամարտի մրցաշարի հաղթող եւ Կրտսեր Սերժան Պողոսյան Կոլա տարամարտի Հայաստանի մրցանակակիր